պարոն Թորոսյան, մենք տեսնում ենք կարճվածությունը Գարեգին Բ-ի այդ կաթողիկոսական աթոռի հետ։ Ու նաև տեսնում փող։ Նյութականն է, այսինքն այո։ Իմ համար ակնհայտ է դա։ Իսկ չգնալու տարբերակ չունի Գարեգին Բ-ն։ Չգիտեմ, մեխանիզմները լավ չեմ պատկերացնում դա ոնց է արվում, բայց իմ համար դա ակնհայտ է, փող, իշխանություն, փառք, միգուցե որը արդեն վերացել է փառքը, բայց նաև այդ էլ մի ուրիշ փուչիկ է, հա, այդ սնվել այդ տարբեր վեհափառտեր, բան եւ այլն, բայց իրականում փաստորեն ուխտադրուժ մի սովորական մահկանացու, հա, այսպես ասած, չեմ կարող ասել ինչ է կատարվում Կտրիչ Ներսիսյանի մտքում։ Օրինակ, այս տաղավարից շատ է հնչել նման կարծիք, որ կաթողիկոսի ամենափոքր մեղքը դա եղել է կուսակրոնության ուխտը խախտելը եւ զավակ ունենալը, պարբերաբար խոսվում է այլ երկրի գործակալ լինելու մասին ու այսպես շարունակ։ Հիմա ես էլ եմ լսել, ճիշտն ասած։ Հավատում եք։ Չունեմ ձեռքից տակ։ Կարող եմ ենթադրել, որ վերլուծությունները հանգիստ կարող են տանել նման եզրակացության, այո։ Այսինքն չի բացառվում, որ Չէ, գիտեք ոնց, իհարկե չի, ոչ մի բան չի բացառվում, բայց երբ որ դու վերլուծում ես վարքագիծը մարդու, ոչ միայն իր, այլև իր շուրջ տեղի ունեցողների, տարբեր տեղերից հնչող ինչ որ բաները, կարծիքները, տարբեր երկրներից հնչող կարծիքները, կարող է նաև դա քո տրամաբանական եզրահանգումը լինել, հա։